Արարիչ բովանդակ գոյքյան դատավոր երկնքի զորավոր էությունս թուն հագավոր ժամանակաց իրաց լուսո խավարի ծված կենսականաց համայնի ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ չարյած պատաղիչ ջանադիր ռաբբի սուրբ վկայություն Տեր ռոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի Բարի երեկո, բարեկամներ, նորից եթերում է Մեսրոպյան Նահբենի գաղտնիքների հաղորդաշարը։ Այսօր կներկայացնենք հեռուստադիտողին նախորդ եթերի շարունակությունը, այնպիսի մեծ խնդրի, ինչպիսին է պետությունը, պետականությունը, իրավունքը, որով կառավարվում ենք, որով կառավարում է ամբողջ աշխարհը և իրավական ամբողջ տեսաբանության և գործնական իրավունքի թերությունները և հնարավոր շտկումները դրանք, որոնք բարենորոգեն, կլավացնեն մեր կյանքը, հարաբերությունները մեկ-մեկու նկատմամբ, արտաքին աշխարհի, այլ ազգերի, այլ պետությունների նկատմամբ։ Այսօր անդրադառնանք նախորդ եթերներում հնչեցված մի քանի խնդրի, որոնք շոշափվել են ուղղակի, այսօր առիթ է և ընդհանական հաղորդումը, քանի որ իրավունքին է վերաբերվում, խոսենք գաղափարախոսության և գաղափարագրերի և գաղափարային համակարգերի երեք բաղադրիչների, դա դրոշի, դա հիմնի և գերբի, այսինքն զինանշանի վերաբերյալ մոտեցումները, ինչ է հուշում մեր հրաշքայբենը և ինչ պետք է արվի, նախ դրանց կարևորման մասին։ Ուրեմն, ինչպես գիտենք պատմականորեն, որից է ազգ, որից է պետություն, պարտադիր խորհրդանիշերը ընտրում, իսկ խորհրդանիշերը դրանք գաղափարախոսության խտացված պատկերագրեր են, որոնք բնականաբար բացատրություն, մեկնաբանություն ունեն և ամբողջ գործունեությունը, ապրելու կերպը, կացութաձևը կառուցում է ելնելով տվյալ խորհրդանիշի գաղափարախոսությունից։ Այսինքն խորհրդանիշը դառնում է և տվյալ պահի ապրելու և հետոյի ապրելիքի, նպատակի խնդրի խտացում։ Այդ առումով մենք հատկանշել ենք, որ պետականության խորհրդանիշեր հանդիսացող դրոշը, գերբը և հիմնը, մենք խոսել ենք երկուսի մասին, գերբի և դրոշի, և նորից հակիր չանդրադառնամ, թարմացնելով մեր հիշողությունը, Եռագույն է կոչվում դրոշի պաշտոնական անունը, այսինքն բարձրագույն իրավական փաստաթուղթը, որը կոչվում սահմանադրություն, որը ապրում ենք, հարաբերվում ենք և որը պայմանավորում է մեր հետագան ճակատագիրը, այդ փաստաթղթում սահմանադրություն նշված է դրոշի անունը Եռագույն, դա գույների անունը չէ, դա դրոշի անունը պարզապես։ Ես չգիտեմ ինչ տրամաբանությամբ է վերցվել Եռագույն դրոշը որպես բնութագրիչ, ներկայացնեմ դրա արցախյան տարբերակը Եռագույնի փաստորեն, նարնջագույն կապույտ և ծիրանի կապույտ և կարմիր։ Նախ գույների ընտրությունը արդեն իսկ հակասում է բնության մեջ գույների հաջորդականությանը, որովհետև կարմիրը և կապույտը դրանք գույնի շերտում հաջորդականության, որը մասնագիտական լեզվով սպեկտր է գոչում, գույնի սպեկտրի եզրային գույներն են, մենք խախտել ենք բնական հաջորդականություն նախ և առաջ և ասվել է, որ երբ որ գրում ենք երը, ագը, ու ենը, երբ որ գումարում ենք տարերի կարգաթվերը, ստանում ենք 114, այսինքն թվային լեզվամտածողությամբ Եռագույն
որը կազմում է 114, դա ասվել է, որ Մուհամեդի կողմից գրված Ղուրանի սուրաների թիվն է, 114. Ասվել է նաև, որ բարձագույն փաստաթուղթը իրավական, որը կոչվում է Սահմանադրություն, իհարկե Հայաստանի Հանրապետության, էլի բաղադրված է 114 օրենքներից. Այսինքն, այդ 114 անընդհատ ուղեկցում է թուրքի տեսքով, ազերի տեսքով, ադրբեջանցու Սահմանադրության տեսքով, դրոշի տեսքով և մեզ առաջնորդող և մեր ազգային խնդիրները բնութագրող որևիցե բան չի հուշում մեզ, մեր դրոշը, ներկայիս։ Նույնք էր նաև խորհրդանիշը զինանշանը, զինանշանը իրենից ներկայացնում է առյուծ, արծիվ, արցախյան պարագայում արծիվ և արցախյան առանձնահատկություն է մեր տատիկ, պապիկ, և Հայաստան դրոշից մաս կազմող անջատված արցախյան երագույն հատվածը, որը խնդիր ունի միանալու, միաբանվելու և մեկ ընդհանրական համակարգ լինելու։ Այսինքն, նաև զինանշանի մեջ օգտագործում ենք կենդանիների պատկերներ։ Հայաստանյան զինանշանը ընդհանրապես ահավոր է, ընդեղ 4 կենդանիներ են պատկերված կենտրոնում, որոնք խորհրդանշում են 4 հատվածները հայկական և իշխանական և սակայն այսպես թե այնպես դրանք գազաններ են, որոնք պատկերված են և համարվում են մեր առաջնորդ ուղենիշը և բնականաբար մենք ինչքան էլ գորգորանք, ասենք, որ քրիստոնյա ենք և մեր արժեքները դավանանքը դա խաչակրությունն է, այսինքն հավերժության խորհուրդն է, հարության խորհուրդն է և ինչքան էլ ասենք, որ առաջի քրիստոնյա ենք, բայց շարունակում ենք հեթանոսական խորհրդանիշեր կրել մեր գլխին, այսինքն նույն գազանները առյուծ արծիվ պահում ենք գազանանոցում, ամեն օր այցի գնալով հաց ենք շպրտում, արևածաղիկ ենք շպրտում այդ կենդանիներին և նույն կենդանիները, պատկերները դրել ենք մեր գլխին և համարում ենք, որ ունենք նաև զինանշան։ Մեկնաբանություն կա, որ այդ կենդանիների առյուծի թագավորությունը, արծվի իշխանությունը օդում և այլ այլաբանական ընկալում ունեն, բայց Աստված բանը իր սկզբունքները, օրենքները ուղղակի է մատուցել մեզ, ոչ այլաբանորեն, որպեսզի բազում մեկնաբանությունների չտրվին։ Բացի այդ, Աստվածաշնչյան հղումն է, որ Աստծո առաջագործության թագը դա մարդն է։ Այսինքն ավելի կատարյալ բան, ավելի կարևոր Աստծո գործերում, քան մարդն է, գոյություն չունի։ Հետևաբար գլխին կարգել կենդանիների արդեն իսկ մեծագույն վիրավորանք է նախ մարդ արարածի և դրանով իսկ հաստատում համոզում ենք մեր հեթանոս կերպը, նաև պետականության շինարարության մեջ և կրելով հեթանոս ժամանակների արժեքները։ Իսկ ինչ էր հեթանոս, նորից անդրադառնանք և օգտվենք մեր հրաշք հայերենի հայերենից օգտվենք, հետ նոս, օսը որպես առանցք, էլի ասվել է որպես խիստ հայերեն բար, որը նշանակում է առանցք, օս, ետ օս, այսինքը հետ անցյալի որից է արժեք համարելով մեր գոյաբանության նպատակ խնդիր, անցյալի որից է ապրած, անցած, արժեք վերցնում և համարում ենք մեր օրյա ապրելու իմաստ։ Դա կոչվում է ետ օս, հետանոս։ Եվ անցյալի արժեքների պարագայում էլի բնականաբար պաշտամունքային առարկաները քարներ, կենդանիներն էին, աստվածներն էին, որոնք անսահման շատ էին և այլ և այլ։ Այսինքն մենք կամա կրելով քրիստոնյա առաջնորդության նիշ ու խորհուրդը, որպես ազգ, նաև որպես օրինակ։ Մեր գագաթին կրում ենք կենդանիներ, որպես
բարձրադիր դրված խորհրդանիշեր, մեր դրոշն է երագույն, որը որից է բնագիտական, ճանաչողական, նաև կյանքում, որից է բան չասող, պարզապես մնացից տարբերվելու համար պայմանական մի ինչ-որ բան է, սակայն զինա նշանը որպես օրենք, որպես կանոն նպատակ ունի ընդհանրապես մնայուն արժեքները որդեգրելու եւ պահպանելու զինանշանը, այսինքն որ դրան զինանշանով պաստորին որից է ազգ իր առանձնահատկություններն է հատկանշում, որպիսի իր տեսակին սովորեցնի դաստիարակի եւ հարևաններին ցույց տա, որ տվյալ տեսակը կոնկրետ մենք ունենք այս անանց մնայուն արժեքները եւ դա մերն է եւ այլոցը չէ։ Դրոշը որպես կանոն, դրոշը խորհրդարանը նշում է տվյալ ժամանակահատվածում ունեցած տվյալ ազգի կամ հավաքականության խնդիրները։ Այդ առումով դրոշն էլ ոչինչ չի նշանակում, մերօրյա խնդիրները, որոնք բարձրացել ենք աշխարհի առաջ, ցեղասպանության խնդիր հատկապես, Արցախի ինքնորոշման, լինելության խնդիր, ճանաչման խնդիր, գոյաբանական խնդիրներ, դրանք դրոշով չեն արտացոլվում, եւ մենք դրոշով ներկայանում ենք բազում ազգերին, եւ բազում ազգերի դրոշի ներքո ներկայացում ենք մեր դրոշը, եւ օտարը նայելով մեր դրոշին, մեր օրյա ազգային խնդիրների մասին ընդհանրապես գաղափար ու պատկերացում չի կազմում։ Հետևաբար, հաղորդաշարի կողմից տարբերակներ կան, որոնք իհարկե քննարկման ենթակա են, բայց սա առաջարկ է, որովհետև անչափ կարևոր է, թե մեր սերունդը ինչ արժեքների շուրջ է ապրելու, հանուն ինչի ապրելու։ Եթե նկատել եք, հայերս միշտ ունեցել են անցյալի արժեքներ, եւ մեր նպատակը եղել է միտված դեպի անցյալ, ապագայի, որից արժեք չունենք, հավաքականության, որից խորուրդ չունենք, ինչ ենք ձգտում, ուր ենք ուզում գնանք, ինչ որակին ուզում անցնենք։ Այսօր մեր օրերում այդ հզոր Չինաստանը, չինացիները, Չին ազգը, որը աշխարհին տվել է շատ քաղաքակրթության տանող միջոցներ, հայտնություններ, եզակի զարգացման օրինակներ է ցույց տալիս, եւ կապիտալի դրամատիրության առաջատարները սարսափած են չինական այդ տնտեսական զարգացման առաջադիմությունից, եւ ուզում ենք ասեցնեն, որովհետեւ մեկ պարզագույն բան կա. Կառավարման համակարգում իրենց մինչև 300 տարվա ապագայի պլաններ են, ծրագրեր են մշակում, չնայած այնտեղ միագուսակցական համակարգ է, չնայած այնտեղ անկատար կառավարման բոլշևիկյան համայնավարական համակարգն է, բայց ներմուծելով տնտեսական կառավարման ձեռքբերումները արևմտյան եւ օգտագործելով արժեքային գաղափարական համակարգը, համադրելով, արդյունքում ստացել են հզոր զարգացում։ Եվ սա պարզ օրինակ է, եւ որ մեզ ցույց է տալիս, անգամ անկատար գաղափարախոսության պարագայում հնարավոր է մեծ տեղաշարժիչ զարգացումներ ունենալ։ Այդ առումով մեր անցյալում շոշափված այն երասյունները, արժեքային համակարգի լեզու, դավանանք, ավանդույթ, որի մասին խոսել ենք, դրա կիրառական կիրառման միջոցը, քանի որ առավելագույն ավելի կատար միջոցը դա պետությունը, պետականությունն է, հետևաբար ցանկալի է, որ եւ անհրաժեշտ է, կարծում եմ, թե պետականության խորհրդանիշերը, որպեսզի այդ լեզու, ավանդույթ, դավանանք, այդ երասյունների բաղադրիչները ունենան պետությունը որպես իր գաղափարական խորհրդանիշեր, եւ դա դրոշ, հիմ եւ իհարկե զինանշան։ Եվ փորձենք ներկայացնենք նախ կարևորումը, եթե իմ դեռևս կարողանում եմ կողքից դիտարկել Արցախ, հայի իմ Արցախ Արցախցու տեսակին, արցախցիները շատ տարօրինակ անմիջականություն ունեն եւ
ուղիղ են վերաբերվում ամբողջ աշխարհին։ Մեր փոքրիկի հետ քայլում ենք անտառից իջնելուց մեկ էլ ինձ ասում է, «Բա ես ուզում եմ Աստված դառնալ»։ Շաքարում եմ հետո հարցում եմ, «Բալես, դու ո՞նց ես ուզում Աստված դառնալ, չի կարելի Աստված դառնալ»։ Եվ զրույցից հասկացա, որ հոգևորականին երեխան ընկալում է որպես Աստված։ Եվ հրաշալի նաե, որ Արցախյան մեծերն էլ են այդ կերպ ընկալում։ Այսինքն բուն Արցախյան հոգեբանությունը երևույթները ուղիղ են կալել, որովհետև ծռմռվելու կեղծիկի այլաբանության կարիք ու խնդիր չունի, որովհետև արցախցի տեսակը շատ թանկ է ու կարևոր ու ուղիղ անկախ իր տարիքի աշխարհին նայում է ուղիղ եւ շիտակ, որովհետև Աստված ծռմուր բաներ չի ստեղծել։ Այդ առումով հատկապես Արցախյան կառավարման համակարգում ըստ իս ցանկալի է նկատի ունենալ, հաշվի առնել եւ օգտագործել հետեւյալ մոտեցումները, եթե դրանք կգտնենք իհարկե նպատակը հարմար։ Որոնք են դրանք? Դա գաղափարագիրն է, այսինքն զինանշանը առաջարկվող։ Ինչ է իրենից ներկայացնում? Նախ, քանի որ Աստծո բոլոր գործերը էլիպսաձև են, այսինքն էլիպսը դա երկու կիզակետ ունի եւ ներքին զարգացումներ ունի, ասվել է, որ շրջանաձև, այսինքն շրջանաձև պատկերներ երկրաչափության մեջ, դրանք ավարտուն նաեւ շարժուն բնագիտության մեջ ավարտուն վիճակներն են, ներքին զարգացում չունեն եւ կենտրոն, կենտության համակարգ է ինքը, հետեւաբար ներքին զարգացում չունի։ Բնականաբար հուշում եմ ես, որ որից է խորհրդանիշ, հատկապես զինանշան, գաղափարագիր, գերբ, մեր նախորդ լեզուներով ասված, ցանկալի ունենա էլիպսաձև արժեք ու ձև պատկեր, որը մարդու համար նաև հաճելի է, նաև բան է ասում, խոսուն է։ Ուրեմն ներկայացվող պատկերը, գերբը, զինանշանը իհարկե դետալներ են, սա բնականաբար մշակման ենթակա է մասնագետների կողմից, որպեսզի դա դառնա կոնկրետ ներողություն օտար բառի համար, նպատակային ծառայելու պատկեր։ Ուրեմն էլիպսաձև պատկերի մեջ զետեղված է մեծ եւ փոքր մասիսներ, արարատներ, որոնք ի սկզբանե ուղեկցում են, ուղեկցել են մեզ, որպես մենք զրուցել ենք, որպես ար-ար-ատ բառը պահպանելու միջոց եւ նաեւ զույգության խորհրդանիշ, Հայր Աստված, Որդի Աստված եւ այս էլիպսաձև դաշտը որպես Սուրբ Հոգի։ Այսինքն սա միաժամանակ նաեւ հոգեւոր արժեքային համակարգի խորհրդանիշ է դառնում, Սուրբ Երրորդության եւ մեկ Աստվածության համակարգ ինքնին։ Պատմականորեն, երբ որ դիտարկում ենք, մենք նույնը չել Արարատ լեռան վրա եւ մեր բոլոր խաչ քար արվեստի, խաչ արվեստի մեջ պարտադիր բաղադրիչ է այս գցացի կորը։ Եթե նկատել եք, առանց այդ հենքի չունենք պարզապես խաչեր, խաչքարեր։ Սա Նոյի տապանի, Նոյի սարկած նավի տապանի կտրվածքն է պարզապես խորհրդանշում։ Եվ տապանի մեջից, այսինքն նավի մեջից բխած, ծագած խաչը, որը կայմն է փաստորեն, հանդիսանում տվյալ նավի, Նոյի նավի։ Այսինքն դիտարկումները, կառուցվածքը պատմական են նաև, պատմական հաջորդականություն է ենթադրում։ Ուրեմն, ինչպես ասվեց, Նոյի տապանի իջել Արարատ լեռան վրա, նախ Արարատը որպես առաջագործության վայր, դեր Սուրբ Կրոց Աստվածաշնչյան, հետո Նոյի իջավ իր երեք տղաներով, նոր մարդու տեսակը ձևավորվեց, որի մասին մենք խոսել ենք, որ հաստատում է Լոնդոնում գտնվող մարդկության պատմության ծառը, թե որտեղից են գնացել, զարգացել, եւ հիմքում կարդում ենք Արմենիան,
լեր Արարատ եւ այստեղ դրված են Նոյի տապանի պատկերը, որից բխել են բոլոր ազգերը։ Այսինքն ակամա ամբողջ աշխարհը գիտի դա եւ թանգարանային իմաստ եւ ճշմարտություն է համակողմանի ուսումնասիրությունը արդյունք, որ մարդկությունը բխել եւ ծագել է Հայաստանից եւ հայերից, շանչապ կարեւոր է դա։ Եվ հաջորդ արժեքը զինանշանային, որը պատմական է եւ մերն է, բուն, դա ասված որ Նոյի տապանի այս խորուրդն է, կտրվածքն է, եւ տապանի մեջից բխած խաչը որպես քրիստոնյա առաջին ժողովուրդ պետականորեն ընդունված եւ այդ կերպ ապրող քրիստոնյա օրենքներով ապրող ժողովուրդ, երրորդ արժեքը որ պատմականորեն բխեցվել եւ տրվել է մեզ, դա խաչից բխած, աստծուց բխած 36 գաղափարագրերի համակարգն է, այուբենն է, Մեսրոպյան 405 թվականին տրված, որ աստծո խոսքն է պարզապես, երրորդ արժեքը դա Հովանու հայտնության մեջ գրված նոր կտակարանի բնականաբար Հայաստանի պատկերը եւ Արցախի պատկերն է, մինչ ազատագրումը ունեցած, երբ որ տարանջատ էինք դեռևս, Հայաստան որպես կանոնավոր գեղանի աղջիկ կին, այս կերպ այստեղ մի քիչ ավելի մեծ փորձեմ ներկայացնեմ, կանոնավոր շատ գեղեցիկ կին է, իր կզակով, բերանով, շրթունքներով, քթով, գալիս է ճակատ, վարսերով, գալիս է վիզը, կոկորդը իհարկե, այս կերպ սեղմված, լղջված, աչքը համընկնում է մեր կենսաբանական, անատոմիական աչքը Գյումրիի հետ, իսկ գյումրեցին շատ հետաքրքիր տեսակ է, որ չի կարող չտեսնել, տեսնելու եւ ասելու համար է որպես տեսակ, եւ ասվել է Արցախ աշխարը, որը էմբրիոնն է, որը սաղն է մոր արգանդում, եւ մենք կարդում ենք Հովանու հայտնության մեջ կին եւ վիշապ այդ նորից կրկնենք, որովհետև դա բարձրագույն կարևորում ունի մեզ համար, կարծում եմ, թե համոզված եմ, չնայած կրկնել ենք մի անգամ Գանձասարում եթերի ժամանակ, ուրեմն Հովանու հայտնության մեջ ժբ գլխում կարդում ենք կինը եւ վիշապը, մի կին արեգակն իր վրա գցած, մի կին արեգակն իր վրա գցած, լուսին իր ոտքերի տակ, եւ ինչպես գիտենք, կրոնական կառավարման հարևան, այսինքն լուսնային խորհրդանիշ ունեցող միակ հարևան պետությունը Պարսկաստանն է, որ մեր հարավում է գտնվում, հարավում է գտնում, իր գլխի վրա մի պսակ 12 աստղերից, աստղերը այս պարագայում հանդես են գալիս մեր հայ պատմության մեջ, 12 մայրաքաղաքներն են դրանք խորհրդանշում, նա հղի էր ու ճչում է երկունքի մեջ, ու բազում ցավերով մոտ էր ծնելու, եւ երկնքում երևաց մի նշան, հրակարմիր մի վիշապ, որ ուներ 7 գլուխ եւ 10 եղջյուր, եւ նրա գլուխն էր իրակար 7 խոր, եւ այլ եւ այլ, եւ նրա պոչը քարշ էր տալիս երկնքի աստղերի 1/3 մասը, որ դրանք գցեց երկրի վրա, վիշապը կանգնած էր այն կնոջ առաջ, որ ծնելու վրա էր, որպեսի երկինն իր որդուն ծնի կուլ տանարան, եւ կինը ծնեց մի արու զավակ, որը հովվելու է բոլոր հեթանոսներին երկաթե գավազանով, եւ նրա որդին հափշտակվեց, տարավ Աստծո եւ նրա թորի մոտ, եւ կինը փախավ դեպի անապատ, ուր նրան տեղ էր պատրաստել Աստծուց, որպեսզի այնտեղ կերակրվի 1260 օր։ Այս ժբ գլուխը, այսինքն 12-րդ գլուխը հայտնության անչափ կարևոր է եւ ուղիղ վերաբերվում է հայ ազգին եւ արցախյան խնդրին, եւ պարբերաբար անդրադառնալ եւ ամրագրել եւ ուշադրություն հրավիրել անչափ կարեւորում է, եւ երկրորդ անգամ է սա ասում, կարծում եմ ավելորդ չի, ինչ է իրենից ներկայացնում։ Արցախ աշխարհը, ինչպես ասես, դա սաղմն է, եւ սաղմն է մոր արգանդում, եւ
Հայաստանը որպես կին, ինքը չոքետ ծնեց Արցախին, Արուզավակին, եւ Արուզավակ, որը երկաթե գավազանով կառավարել է ամբողջ աշխարհին, ինչ է ազգերին, բոլոր ամբողջ աշխարհի ազգերին, ինչ է սա նշանակում, Փաստորեն, եւս մի անգամ անդրադառնանք, այսինքն անչափ կարևոր է Արցախյան կառավարման պետականության Արցախ աշխարհի լինելության Արցախյան որակի խնդիրը եւ Արցախյան պետությունը, որը դեռ չի ճանաչվել, անչափ կարևոր է, որ արժեքային համակարգով է շարժվում եւ ինչ կառավարման կառուցվածքային որակներ ունի, առանձնահատկությունները, որոնք կարող են օրինակ դառնալ ծառայել մնացյալին աշխարհակալ, աշխարհ ամեն անգամ, 100 անգամ, 100 տարի մի անգամ պատերազմի մեջ ներչքաշվելու արյունակերության այս գործընթացներից։ Ինչպես հետևում ենք մեր լրատվության աշխարհի, նորից աշխարհը ներկայացվում երրորդ համաշխարհային պատերազմի, համատարած պատերազմի մեջ, եւ դրանք արդեն նոր ժամկետներ են նշվել, նշանակվել, եւ խնդիր կա այս վիճակից դուրս գալու։ Եվ այդ առումով անչափ էլի եզակիության հատկանիշ ունի Արցախը, օրինակ ինչու Հովանես Մկրտչի, Քրիստոս Հիսուսի մկրտող Մարգարեի գլուխը գտնում է Գանձասարում։ Ինչու շրջանը, որտեղ Գանձասարն է, կոչվում Մարտակերտ, մարդ կերտելու հատված։ Ինչու միլիոնավոր հայերից բիզնեսմեն Լևոն Հայրապետյանին, հա, տրվեց այդքան հնարավորություններ, որպեսզի այդ կտորը բարենորոքի, բարեկարգի։ Սրանք փաստեր են, գործողություններ են կատարում, որ հարկավոր է, կարևոր է։ Ինչու այդպես? Որովհետև հստակ կառավարվում ենք Աստծոց եւ հստակ ավերվում ենք չարից, սատանայից։ Միանշանակ։ Եւ դրական տեղաշարժերը հարկավոր է, կարևոր է, եւ երբ որ կրոնագիտնականների վաղ շրջանի դիտարկումները, ուսումնասիրությունները դիտարկում ենք, եւ Աստվածաշնչյան հղումը, որով Աստծո հազար տարին, մարդկային հազար տարին Աստծո մեկ օր է, եւ կրոնագիտնականների ասելով, Ադամը արարվել է մարդու մեր տեսակը 6000 տարի առաջ, այսինքն մարդ Աստծո 6-րդ օրը ավարտվում է եւ մտնելու ենք 7-րդ օր, Աստված մտնելու է հանգստի խնդրի մեջ, վիճակի մեջ, եւ որ նայում ենք հայտնության հղումները, ինչ է լինելու հետո, լինել է ոսկե հազարամյակ, եւ որ մարդ ապրելու Աստծո հետ եւ Աստված մարդու հետ, ստացվում է, որ հիմա ավարտվում է 6-րդ Աստծո գործունեության օրը։ Այսինքն 6-րդ օրը ստեղծեց մարդուն։ Այսինքն մարդուն այն տեսակին, որ իր համար հաճելի էր եւ աստվածահաճու էր, Աստծո որդի էր։ Այսինքն ակամա մարդակերտ նշանակում մարդու կերտման վայր, որտեղ Գանձասարն է, որտեղ ինչպես Սուրբ Գիրքն է ասում, Նոր Գտակարանը ասում է, Հովանես Մկրտիչը, որը հողագնդի վրա եղած եւ լինելիք մարդկանցից ամենակատարյալն է, որը կարողացա մկրտել Աստծոն, Հիսուս Քրիստոսին երկրային վիճակում, ասում է, վերևներում ամենավերջինն է եւ հողագնդի վրա երբևիցե եղած ամենակատարյալ մարդ Արարացի օրինակը եւ գլուխը գտնվում է Գանձասարում, եւ որը կոչվում է այդ հատվածը Մարտակեր։ Սրանք խորհուրդներ են, որոնք բառով մեզ բան է ասում։ Մենք ասել ենք, որ Աստվածաշունչ բառից, Աստված բառից տն օտարում ենք եւ ստացվում է Աստվածաշունչ, Աստվածի շունչ։ Այսինքն Աստված ի սկզբանե բառերի մեջ դրված են Աստծո գործելու կերպի խորհուրդները, եւ կարող ենք ընկալել, հասկանալ, եւ ստացանք, որ
Արցախ աշխարը, որի վերապահված է կառավարելու ամբողջ աշխարին, դա այդպես է։ Եվ Արցախ աշխարը իրավունք չունի միանալու Հայաստան պետության հետ, որից է մեկի հետ։ Արցախը որպես Աստծո տնկարանային օրինակելի համակարգ պետք է ձեռք բերի շատ արագ այն արժեքները, որը իրեն տանելու են աշխարհի կառավարման խնդիրը իրականացնելու։ Եվ կարծում եմ եւ համոզված եմ, որ Արցախի իշխանավորները անցյալ ապագայի մեր թշնամիները, մեր կամեցողները, հոգևոր առաջնորդները, ով գործ կունենա Արցախ աշխարհի հետ, նրա ճակատագրի, գործ կունենա ուղիղ Աստծո հետ, որը գիտենք ինչ կերպ է դատում սխալվելու կամ տեզերական կարևորման խնդրի շուրջը սխալ վերաբերվելու դեպքում ինչ պատիժների է արժանանում։ Մենք Հայաստանյան իշխանավորների ճակատագրով արդեն համոզվել ենք, թե ինչ է կատարվում, երբ որ Արցախի նկատ, Արցախը սկսում է խաղարկվել որպես եւս մի շարքային խնդիր։ Եվ խորհրդանիշը, մեր գաղափարագիրը, զինանշանը, փաստորեն, որը մեր ամբողջ առ այսօր պատմական մնայուն եւ միայն մեզ վերաբերվող արժեքների խտագիր խոսքն է, մենք շարադրեցինք փաստորեն Էլիպս, Արարատ լեռ, Նոյի տապանի կտրվածք, տապանից բխած խաչ, որը հարության խաչ է, անմահության խորհրդանիշ, խաչի կենտրոնից բխած հրաշք, այբ ու բենը, Աստծո ուղերձը համայն մարդկությանը, Մեսրոպյան, և խաչի վրա դրված և խաչված Հայաստան Արցախ, այդ պատկերը, որը իդեալական համապատասխանում է նորից օգտագործիչի ոչ հայերեն բար ներողություն դրա համար, հրաշալի պատկերում է Հովանու հայտնության կինը եւ վիշապը, այդ պատկերագիրը, պատկերը, եւ այսինքն այն արժեքը, որոնք Աստվածաշնչյան կարևորում ունեն, Հայաստան Արցախ պատկերները միգուցե փոխվելու են եւ այլ եւ այլ, բայց անչափ կարևոր է այդ խորհուրդը հասկանալ։ Առ այսօր այսքան հատկանիշեր կրող խորհրդանիշ գաղափարա զինանշան որպես գերբ, զինանշան գերբ ունենք այսքան, ըստ իս այսքան մնային, միգուցե էլի բանկա ավելացնելա պետք կամ վիճարկելին, բայց ես կուզենայի, որ իմ երկրի Արցախ աշխարհի զինանշանը լիներ այսպիսին, որը ինձ կտաներ միանգամից անցյալի, ներկայի, ապագայի խնդիրները հանունդրազոհվելու, ապրելու, ստեղծագործելու եւ այլն եւ այլն։ Եվ այս ամբողջ նշվածը ասում է, որ Արցախ աշխարհի ինքնության պարագան, դա ոչ թե պետականության կերպի մեջ պետք է լինի։ Կարծում եմ եւ համոզված եմ, որ Արցախ աշխարհը պետք է դիտվի որպես չեզոք վայր եւ որպես համաշխարհային արժեք, որը եւ մեր խնդիրն է արցախցիներիս, հայերիս, որպիսի այդ արժեքները, առանձնահատկությունները, որոնք համամարտկային են, ոչ միայն մերն են, դրանք արցանագրել, ամրագրել մեր ապրելու կերպում, եւ դրանք նախ մենք սովորենք դրանով ապրենք, հետո փոխանցենք մնացյալին, որովհետեւ օտարը նայում է մեր ապրելու կերպի, մեր մարդկային որակներին, ինքը օտարը նայում է մեզ շոշափելի, ճանաչելի, եկավ, տեսավ կատարյալ մարդ, հասկանալու, որ իրենից, մեզնից վերցնելու բան ունի, ու մենք իրենց պետք ենք։ Բարեկամներ, առայժմ այսքանը, ստեսյուն, մենք հուսով ենք շարունակենք մեր զրույցը պետականության և հատկապես Արցախյան խնդրի շուրջ, ստեսյուն, մի շնոր հանդիպում։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրած,
Luso, Havari, Zovats, Kensaganats, Hamaini, Zain, Hovanjats, Chemaran Matats, Isus Nazoreci, Shonor Ogeshunch, Chariats, Patavich, Janadir, Rabbi, Surk Vakayutun, Teropei, Tsankali, Upar Christos. Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, լուսո, խավարի, ծովաց, կենսագանաց համայնի, ձայն, հողանջած, ճեմարան մտած, Իսուս Նազորեցի, շնոր օգեշունչ, չարյած, պատաղիչ, ճանադիր, ռաբբի, սուրբ վկայություն, Տեր րոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի. Բարև բարեկամներ, նորից եթերում է Մեսրոպյան Այբենի գաղտնիքները հաղորդաշարը։ Մենք շարունակենք նախորդ եթերի նյութը և միանգամից անցնենք թեմային։ Ուրեմն ասվեց, որ նախորդ եթերում, որ զինանշան առաջարկվում է էլիպս, Արարատ լեռ, Նոյի տապանի կտրվածք, տապանի մեջից որպես կայմ, բխած խաչը, որպես առաջի քրիստոնյա ժողովուրդ, խաչի կենտրոնից բխած Մեսրոպյան Այբենը, որպես Աստծո ուղերձ համայն մարդկությանը, որպես գաղափարագրերի համակարգ, որը հատկապես չինացիներին է պետք և բոլորին, կարծում եմ, թե հատկապես ռուսներին, գրավոր խոսքի համակարգ, և Հայաստան Արցախ պատկերը, որի մասին հայտնության մեջ ԺԲ, այսինքն 12-րդ գլխում է գրված, կնոջ և նրա ծնած առուզավակի մասին։ Եվ երբ որ դիտարկում ենք մեր զինանշանի այս ենթադրվող արժեքները, արժեքների նկատմամբ ինչ է կատարվում, ուրեմն բազում կերպ կամենում են Թուրքիան, ներկայիս ասենք նաև աշխարհի շատ հետազոտողներ, որ անհատականացնեն, իրենց դարձնեն Նոյի տապանի խնդիրը, Արարատ լեռը, որպես ոչ մեր բնակատեղը, այլ ընդհանրապես մարդկային ինչ-որ մեկի սեփականություն հետ կերպ։ Եթե նկատել եք, վիճարկում են հայերիս առաջի քրիստոնյա լինելը պետականորեն, այդ խնդիրը պարբերաբար օրակարգային հարց են դարձնում։ Եթե նկատել եք, մեծագույն վիճարկման է հիմա ենթարկված Մեսրոպյան Այբուբենը, որ դա Մեսրոպ Մաշտոցը գողացել է, պարզապես սա մի անգամ ասվել է, ես փորձեմ ձեզ ցուցանեմ, ուրեմն դեմից, եթե նայում ենք, դեմից սրանք, ուրեմն այս գրված է, այս կերպը, բաժանում են մարդկանց ասելով, որ սա գրություն է, որը ձեր մոտ լինելու դեպքում կարող եք երջանիկ լինել, սա երջանկացնի, առաջին հայացքից թվում է, թե արաբական, չգիտեմ, եբրայական տարածևերի ինչ-որ համակարգ, ինչ-որ անսովոր գիր է, հա, բայց երբ որ թղթի հետևից նայում ենք հակառակողմից և փոխուղայած, ամբողջ հայկական Մեսրոպյան տարածևերն են, խնդրեմ նն, խնդրեմ լն, խնդրեմ ըն, ամբողջը ին, ամբողջը Մեսրոպյան տարածևերն են մի քիչ նշաններով ավելացած և այլևը, որպեսի բուն պատկերը խեղդի, փն, որը անկյան տակ է դրված պարզապես, ուղելու դեպքում ուղիղ փ է կա։ Եվ ստացվում է, որ մեր վայ գիտնականները, որոնք ամեն ինչ անում են, որ հաստատվի, որ ոչ թե Իվերուստ է տրվել Այբուբենը, որպես այդպիսին, այլ Մեսրոպ Մաշտոց է գնացել գտել է, ընդեղ տարբեր պատմություններ կան, Դանիելյան գրեր և այլ, և
որպեսզի չիները ստանան, կոչումները ստանան գիտական, շարունակում են նյութերեն աշխարհում փնտրել Մեսրոպյան Ալբենի հրաշքի ծագումը։ Գնաց եւ գտավ։ Ուրիշներն էլ ասում են, այո, եկել է գտել, որովհետեւ դա մերն էր, եկել գողացել է։ Այսինքն, անչափ կարևոր է, որ մենք տեր կանգնենք ի վերջո ի սկզբանե եւ պատմականորեն մեզ համար գոյաբանական հոգեվոր կացու է գեցության առումով եզակի նշխարները, որոնք հատկապես Այբուբենը, որ չնայած Այբենը գողանան է, լեզուն խոմերն է, լեզվի մեջ գրված են այն, ինչ մենք շուրջ տարի ու կես արդեն հիանում ենք, զարմանում ենք, ուրախանում ենք, որ Աստծո լեզուն է, Եվ մեր վայ գիտնականների շնորհիվ է, որ այսօր մենք գտնվում ենք այս վիճակում, այսինքն, ժամանակի ընթացքում 9-րդ դարում գիտենք, որ դարձրին փոքրատար մեծատար, երբ որ գաղափարագիրը, ամեն մի գաղափարագիր մեկ իմաստ և մեկ խորհուրդ ունի ավարտում, երկի իմաստ չէ ոչինչ, և արդյունքում խեղեցինք իվերուս տրված համակարգը. 12-րդ դարում սկսեցինք գրել արաբական թվերով և ավելացրինք օֆն, հետո և ավելացրինք, խեղեցինք ընդհանրապես, էլի գիտնականների, գիտական ակադեմիաների, ակադեմիական մտածողության տեսանկյունից մի երկու հոգի երևի չարից մեծ գումարներ ստացավ պարգև, արդյունքում մի ահռելի խեղում մտցրեց հայ ազգի ընթացքի մեջ առ լույս գնալու այլ առ կատարելություն, հա։ Եվ այսօր իդեպ հատկապես Արցախյան աշխարհում համատարածք քննություններ են հայոց լեզվից, և շատ հրաշալի ըստիս, որ վատ գնահատական ստացողները շատ են, շուրջ 30%, դա բավականին լուրջ թիվ է, սա նշանակում է Արցախյան անարատության պաշտպանական համակարգն է գործում, ընդվզումը, ընդդիմանումը, այսինքն գործունենք ակադեմիացված, խեղված, գրավոր խոսքի, նաև դրանից բխած արդեն իսկ բանավոր խոսքի մի այնպիսի համակարգ, որը Արցախցի տեսակը հատկապես չի ընդունում դա, որովհետև ինքը բնահունչ բնական լեզվով սիրում է, ապրում է, զգում է, մտածում է, մեկ էլ ոնց կարող է ապրող մարդը իր լեզվից երկու ստանա, սա նշանակում ինքը չի ապրում պարզապես, սա նշանակում է լեզուն է ոչ ճիշտ, Արցախցի, այսինքն հայ տեսակի, այս տեսակի համար այդ ակադեմիացված, խեղված և հատկապես ֆ մցրած լեզուն գենետիկորեն հակազդում է առաջբերում։ Սա մեր տարի ու կեսվա եթերի առանցքն է ու նաև ահազանգը, նաև ղողանջումը, որ ի վերջո ազգային անվտանգության, նաև տեսակի անվտանգության խնդիր կա, և անչափ կարևոր է այս ուղղությամբ, որ իշխանավորները, մեր ճակատագիրը որոշող հայրերը, որ դա հաշվի նստեն և այդ ուշադրությամբ, այդ ուղղությամբ ուշադրություն դարձնեն, և իրոք, քանի որ փաստարկները մատուցվել են բնագիտական հարթությունից, դրանք շատացնեն, արժանահավատ լինի ի վերջո բարձրացված հարցը, և որովհետև մեկ երկու սերունդ հետո կարող է պարզապես ուշ լինի, պարզապես, քանի դեռ անարատ է, քանի դեռ ընդվզումը ակնհայտ է, կրթական համակարգը մեր այն զարգերակն է, որ ցույց է տալիս, թե ինչքանով է մարդը և ուսումը, ինչքանով է համահունչ, ինչքանով է բնահունչ գիտելիքի մատուցման միջոցները, և ինչքանով է խեղված մարդը բնությունը գիտությունից, գիտությունը բնությունից, այսպես ասած։ Ես համոզված եմ, որ այն երկու ստացող երեխաները ավելի առողջ են, քան 5 ստացողները։ Բարեկամներ, այսինքն լուրջ վտանգված է
Արարատի պատկանելության խնդիրը վտանգված է, Նոյի պատկանելության խնդիրը վտանգված է, ասենք առաջի խաչակիր որպես քրիստոնյա ի սկզբանե քրիստոնյա արժեքներով ապրող ազգ վտանգված է Հայաստան Արցախ հայտնության վիշապի եւ կնոջ այդ համապատկերը եւ սրանք են այն արժեքները որոնց նկատմամբ հարցակումներ կան իդեպ չարի կողմից այլ ազգերի միջոցով որևիցե ազգ թշնամի չէ դրանք բոլորը միջոց են չարի կողմից եւ խաղարկվում է ամբողջը բավական է մենք վերականգնենք եւ ամրագրենք մեր արժեքները որը նաեւ ուղենիշ նիշի ապագայի հետոյի անելու անելիքի կարծում եմ թե ամեն ինչ կկարգավորվի սա որպես զինանշան որպես գերբ դրոշը դրոշը խնդիր ունի պաստորեն տվյալ պահի խնդի պրոբլեմները խնդիրները տվյալ ազգի ներկայացնելու աշխարհին ուրեմն երբ որ նայում ենք արցախյան կառուցվածքին դրոշի անկախ նրանից ինքը երագույն է թե ոչ բայց կառուցվածքը տրամաբանական է ինքը կա հայաստան ենթադրվում մեծ կտորը որից բեկված կտորված է արցախյան կտորը կա այս կտորի միացման խնդիր այս պարագայում հասկանում ենք որ դրոշը արտացոլում է մեր ներկա պահի խնդիրն է խնդիրը իսկ դրոշի խնդիրը ինձ դա է պարզապես Իսկ դրոշը ինքնին որպես երագույն արդեն ասվեց, որ ոչինչ չի ներկայացնում, նաև սխալ է բնագիտորեն գույների հաջորդականության առումով, նաև երագույն բառի կարգատվերի գումարը 114 է, որը բնականաբար չարից է։ Եվ տարբերակ էլի առաջարկվում է։ Ուրեմն առանցք օս բռնակը համարելով դրոշի Եվ այդ համատարած իդեպ ծիրանի գույն է ընտրված, մի 3/4-ը, 1/4-ը դա կարմիրով է ներկված, հիմա կասեմ ինչ, ասենք ծիրանին դա միշտ եղել է հայոց խորհրդանիշը, եմ գիտենք, որ ծիրանը բոլոր լեզուներով կոչում է հայկական խնձոր, աբրիկոս, արմենիկոս, բանա, Եվ ինչ է ծիրանի գույնը, նաև երբ որ Քրիստոս Հիսուսին տարան խաչելիության, իր ուսերին թիկնոց, ծիրանի գույնի թիկնոց գցեցին։ Իդեպ հայոց թագավորները միշտ եղել են ծիրանը թիկնոնը թիկնոցակիր, որը գույների առումով բավականին հետաքրքիր կարևորում ունի կենսաբանական առումով, այդ մասին կարծում եմ հետո զրույց կունենանք։ Այսինքն համատարած ծիրանագույնի վերականգնելուն նախ ինչն է խախտել։ Խախտել է 15 թվականը։ Այսինքն արյուն էր, խախտվեց այդ համակարգը։ Որտեղ խախտվեց, որտեղ հայի առանցքն էր, որտեղ գտնվում էր բույն հայրը, ապրում էր։ Այսինքն առաջագործության վայրը։ Եթե նկատել եք, իդեպ ցեղասպանություններ եղել եւ լինում են նաեւ այսօր կատարվում են բոլոր ազգերի նկատմամբ, բայց որպես կանոն մորթում են սովորաբար առաջնորդներին։ Հայերիս նկատմամբ միշտ արմատից տակրուց են կտրել հանել տարել։ Հիշենք Շահաբասի պատմական այդ տեղանությունները։ Այսինքն, երբ որ արմատից գյուղով ես կտրում հանում տանում բնակատեղիով, վերացվում են ավանդույթները, վերացվում է տեսակը պարզապես, կամ այդ տեսակը տեղափոխում ես այլտեղ։ Մեր նկատմամբ պատմականորեն տխուր է, բայց փաստ է, որ միշտ արմատից են պոկել տարել։ Եվ նման մի արմատախիլ վիճակ էր 15 թվականը 1900, որտեղ արմատից փոկեցին ամբողջ ինչ որ կար առարչագործության վայրում, որը ըստ հայկական լեռնաշխարհն է Սուրբ Կրքի։ Այսինքն մենք ունենք ներկայիս հայություն, որը
ծիրանի խորհրդանիշը ունի եւ ունենք 15 թվականի խորհուրդու խնդիր եւ ունենք սահմանագիծ, որի վրա դրված է խաչը, խաչելիության խնդիրը։ Այսինքն մեզ իդեպ խաչել են առաջի քրիստոնյա լինելու համար, նաեւ սա սատանայի կամուկ արված գործընթացներ են, որովհետեւ երբ որ հայտնության մեջ Հովանեսի կարդում ենք Աստծոց Ասիայի 7 եկեղեցիներին ուղարկած ուղերձները, այնտեղ կարդում ենք, որ գրիր թուղթ Պերգամոնի եկեղեցուն, այսպես է ասում նա, ով սրած երկսարի սուր ունի, տեսա քո գործերը եւ գիտեմ, որ բնակվում ես այնտեղ, ուր սատանայի աթոռն է։ Պերգամոնի եկեղեցու գրված ուղերձը ասում է, որ քո մոտ է սատանայի աթոռը։ Այդ եկեղեցին գտնվում է ներկայիս Ստամբուլում փաստորեն։ Այսինքն հայտնության մեջ հստակ հղում կա սատանայի աթոռի աթորանիստի մասին, որտեղ այդ կենտրոնը գտնվում։ Այսինքն սրանք ուղիղ շոշափելի հղումներ են այս ամբողջը։ Եվ ինչևէ, դրոշը, որը խնդիր ունի արտացոլելու ներկայիս խնդիրները, ասես որ 15 թվականից հեղասպանություն, վերականգնելու այս ծիրանի գույնի, այս անարատ հրաշք գույնը, եւ դրոշի վրա Արարատ լեր, Հայոց այբուբեն եւ Արցախ, Հայաստան Արցախ այս համապատկերը, այսինքն սրանք են բաղադրիչներն են, որ պայմանական զետեղված է ձեզ ներկայացնելու համար։ Այս թե ինչ կերպ կդառնա ինքը դրոշ, ինչ կերպ ձևավորում կունենա, ինչ հատկանիշեր կկրի, սա այլ խնդիր է, բայց փորձ է արվում ներկայացնել երկրորդ բաղադրիչը պետականության խորհրդանիշի, պետության խորհրդանիշի, դա դրոշը։ Եվ իհարկե այստեղ շատ փոքր կենտրոնում նշված է 14, որը երիզված է 36 ալիքներով, ենթադրվում է 36 գաղափարագրերը, որի կենտրոնում 14 թիվն է, որի մասին մենք զրուցել ենք որպես աստվածային գիտելիքների բանալի ճանաչման եւ եթե գիտեք, Ամերիկա պետությունը հիմնադրել են 14 հրեաներ, 14 մասոններ, 1 դոլարանոցի վրա դրված է բուրգ, որը այն գագաթին աչք, կենտ աչք, որը 14 հարկ ունի, արցախցիներս ունենք երկ 1, 2, 3, 4, մենք կպարենք 14 եւ այլ եւ այլ, այսինքը եւս մի փաստարկ պատմական Բեթղեհեմում Քրիստոս Հիսուսի ծննդյան ժամանակ արևելքից մոգերը բերեցին 14 թևանի աստղ, որը հիմա դրված է Բեթղեհեմի եկեղեցու հիմքում։ Դա 14 թևի մասին մենք զրուցել ենք որպես արտարոց կարևոր իմաստ պարունակող, իմաստություն պարունակող թիվ։ Եվ փորձել ենք զետեղենք սա։ Հիմա դրոշը այդ բաղադրիչները պետք է պարունակի ըստիս։ Սա հիմա ինչ կերպ կարվի, ոնց կարվի, ինչ կանվի, ինչ կավելացվի, դա ժամանակի խնդիր է եւ ճշտման հարցեր կան, բավականի մոտեցումը ուղղակի։ Եվ երրորդ բաղադրիչը պետականության, ասվեց սինանշան, դրոշ, դա օրհներգն է։ Ինչպես նկատել ենք եւ ասվել է եթերներում, որ հայերս պատմականորեն որից է հավաքական երկ չեն ունեցել, ամենահին ազգը լինելով մենք չունենք մի երկ, որ իմանա յուրաքանչյուր հայ, եւ ասվել է մենք սովորույթ ունենք, որ բոլորս գիտենք, դա սեղանի մշակույթն է, դա կենաց ասելու, կենացների համակարգն է։ Բայց որպես բաղադրիչ, այսինք օրներք որպես պարտադիր բաղադրիչ, քաներ հողագունդը ունի, բոլորը ունեն, եւ կարծում եմ, թե մենք էլ պետք է ունենանք, այսինք խոսքի հավաքական խորհրդանիշ պարունակող,
ըստ իս հայ ազգի օրներքը դա պետք է լինի աղոթք առաստված։ Վերջերս փորձ արվեց ներկա գործող օրներքը եւս փոխարինել բավականին լուրջ երկահաններ ունենք, մասնագետներ ունենք, բայց մի բան, երբ որ հոգուդ չի բխում, դա հայինը չի։ Ձևական կպցնել, պահել, այդպես չի լինում։ Եվ որից է մասնավոր, մարդկային, տեղային հատկանշումները ըստ օրներքերի եղած, դրանք մասնավոր են ամեն դեպքում։ Եվ ըստ իս հայոց օրներքը պետք է լինի աղոթք առաստված։ Եվ տարբերակներից մեկը աղոթքի դա այն աղոթքն է, որ ամեն անգամ եթերի եւ սկզբին եւ վերջում մատուցում է Արցախյան լսարանին, որը գաղափարագրերի անուններն է, որոնք հաստատումները իմաստների մենք փորձել ենք եւ ներկայացրել ենք, դրանք սկզբունքներ են, պարզապես այդտեղ հրաշքներ կա, որ սերնդե սերունդ պետք է բացահայտեն ամբողջ այդ ճշմարտությունները։ Հաջորդական։ Այսինքն, պետականության երեք հիմնական բաղադրիչը, որոնք զինանշան, դրոշ և գեր, դրոշ և օրներք, սրանք այն են, որոնք առաջարկում են հաղորդաշարի կողմից մտավորականության հատկապես մտորելու եւ փորձենք, ես համոզված եմ, եթե Արցախ աշխարհի որպես առանձին վայր հատված ինքնին, ասել է, թե համամարդկային արժեքային համակարգ չեզոք գոտի եւ խորհրդանիշերը լինեն նշված արժեքները, դա միանգամից եւ դաստիարակում է եւ սերնդին, և օտարին է ասում, որ այս ազգը ունի սասը և կամենում է ես բաները։ Միանշանակ համոզված եմ, որ Աստծո ուղիղ ներգործությունը և ազդումը պետք է լինի Արցախ աշխարհի նկատմամբ, չնայած դա կա պարզապես մեր բարենորոգման խնդիր է։ Բարեկամներ, այսքանով փորձ արվեց ընդհանրական սկզբունքներ շարադրել, բխեցված մեր հրաշքային բենից, կարևորելով այն արժեքները, որոնք բոլոր հայերի, բոլոր ժամանակների համար են։ Համոզված եմ, որ լուրջ քննարկման կենթարկվի, եւ քանի որ մոտենում է նախագահական ընտրությունը Արցախ աշխարհում, եւս մի անգամ կրկնեմ, որ այն անձը, ով պայմանավորի Արցախ աշխարհի ճակատագիրը կամ այն պետությունը, այն ազգը, որը կբռնանա, կվնասի Արցախ աշխարհին, գործ կունենա ուղիղ Աստծո հետ։ Բարեկամներ, Աստված ձեզ հետ, ստեսություն, մի շնոր հանդիպում, խաղաղություն ձեզ։ Արարիչ, բովանդակ գոյության դատավոր երկնքի, զորավոր էությունս թուն, հագավոր ժամանակաց իրաց, Լուսո խավարի ծված կենսականաց համայնի, ձայն ղողանջած ճեմարան մտած Հիսուս Նազորեցի շնոր օգեշունչ, չարյած սպատաղի ճանադիր Ռաբբի, սուրբ վկայություն, Տեր րոպեի ցանկալի ու փառք Քրիստոսի։